Ձեռք բերեք իտալական և իսպանական նորաոճ սալիկների նշված տեսականին իդեալ համակարգից ամանորյա հատուկ գներով։ Մեկ քառակուսի մետրը սկսած ընդամենը 3900 դրամից։ Հարգելի գործընկերներ, հաջորդ մեր զեկուցվող հարցը ոստիկանության մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքի և հարակից օրենքների նախագծերին հավանություն տալու և անհետաձգելի համարելու մասին հարցն է։ Զեկուցող ներքին գործերի նախարարի տեղակալ Արմեն Մկրտչյան։ Պարոն Մկրտչյան, խնդրեմ։ Շնորհակալ եմ, հարգարժան պարոն փոխվարչապետ, լավագույն բարեմաղթանքներս ես նույնպես շնորհավորում եմ ձեզ։ Հարգելի գործընկերներ, քննարկման եմ ներկայացնում ոստիկանության մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքի և հարակից օրենքների նախագծերը։ Նշեմ, որ դեռևս ոստիկանության բարեփոխումների առաջին փուլով նախատեսվել և ստեղծվել էր ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնը, որը տեխնիկապես և ծրագրային նորագույն լուծումներով ժամանակակից կենտրոն է և ապահովում է ոստիկանության արագ արձագանքը քաղաքացիների ահազանգերին։ Այդուհանդերձ նշեմ, որ ներքին գործերի նախարարության ձևավորմամբ իհարկե նոր անդրադարձ կատարվեց այս ոլորտին և իրականացված ուսումնասիրությունները ցույց տվեցին, որ ներկայումս տարբեր արտակարգ իրավիճակների համար գործում են արագ արձագանքման տարբեր հեռախոսահամարներ, որի պայմաններում քաղաքացիները ստիպված են լինում ինքնուրույն կողմնորոշվելու, թե որ դեպքում որ հեռախոսահամարով է անհրաժեշտ ահազանգել։ Մինչդեռ այդպիսի իրավիճակներում պետությունը պարտավոր է ապահովել ահազանգի արդյունավետ սպասարկումը, իսկ քաղաքացին կարող է ճիշտ չկողմնորոշվել տվյալ իրավիճակում։ Բացի այդ, իրավախախտումների կանխարգելման, հասարակական անվտանգության ապահովման, ինչպես նաև արտակարգ իրավիճակներին օպերատիվ արձագանքի ապահովման գործընթացում արձանագրվում են կառավարման որոշակի խնդիրներ, որոնք պայմանավորված են լինում տարբեր մարմինների դերերի չկոորդինացված բաշխմամբ, տեղեկատվության ցրվածությամբ և օպերատիվ հաղորդակցության անբավարար համակարգերով։ Նշված խնդիրները հանգեցնում են նաև արձագանքման ժամկետների երկարացման, որոշումների ուշացման և իրավիճակների կառավարելիության թուլացման։ Ուստի անհրաժեշտ է ձևավորել տարբեր ճգնաժամային իրավիճակների, իրավախախտումների, արտակարգ իրավիճակների, պատահարների և այլն վերաբերյալ ահազանգերի և դրանց արձագանքման բնակչության համար առավել մատչելի և արդյունավետ համակարգ, միաժամանակ ապահովելով արձագանքման ռեսուրսների առավել արդյունավետ օգտագործումը, ինչի համար նախատեսվում է բոլոր ահազանգերի համար ստեղծել մեկ միասնական կառավարման կենտրոն, մեկ միասնական հեռախոսահամարով։ Ըստ այդմ, առաջարկվում է ներքին գործերի նախարարության կառուցվածքում ստեղծել օպերատիվ կառավարման գրասենյակ, որի հիմնական գործառույթները կհանդիսանան. օպերատիվ իրավիճակի շուրջօրյա մշտադիտարկումը, ճգնաժամային իրավիճակների կառավարումը, այդ թվում ճգնաժամային հեռախոսազանգերի, ինչպես նաև այլ եղանակով ստացված տեղեկությունների ընդունումը, օպերատիվ արձագանքի կազմակերպումը, ինչպես նաև արձագանքող ուժերին անհրաժեշտ կողմնորոշիչ տեղեկությունների տրամադրումը։ Արտակարգ իրավիճակների առաջացման կամ դրանց սպառնալիքի դեպքում, ինչպես նաև բնակչության պաշտպանության և քաղաքացիական պաշտպանության միջոցառումների անցկացման ժամանակ տարբեր արձագանքող ուժերի ներգրավման կազմակերպումը, բնակչության ազդարարման ու իրազեկման, ինչպես նաև հանրային միասնական հաղորդակցության ապահովումը։ Ճգնաժամային իրավիճակների վերաբերյալ ստացված տեղեկությունների մասնագիտական վերլուծության իրականացումը, որոնք ճգնաժամային կառավարման համար պետք է ապահովեն անհրաժեշտ տեղեկատվական բազա և օգտագործվեն հետագա կանխարգելիչ միջոցառումների արդյունավետ իրականացման համար։ Օպերատիվ կառավարման գրասենյակի ստեղծմամբ պայմանավորված առաջարկվում է դադարեցնել ոստիկանության օպերատիվ կառավարման և փրկարար ծառայության ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի գործունեությունը, դրանց տեխնիկական համակարգներն իրենց ամբողջ ծավալով փոխանցելով նոր գրասենյակին։ Բացի այդ, արտակարգ իրավիճակների կառավարման տեսանկյունից զուգահեռաբար կառուցվածքային և ֆունկցիոնալ փոփոխություններ են կատարվում ներքին գործերի նախարարությունում և ենթակա փրկարար ծառայությունում հստակ գործառութային դիրքավորումներ ապահովելու համար։ Ոստիկանության և փրկարար ծառայության ահազանգերի հեռախոսահամարների 102, 911, 101 փոխարեն առաջարկվում է նախատեսել արտակարգ իրավիճակների կանչերի 112 հեռախոսահամարը, որը Եվրոպական Միության առավել տարածված և բնակչության կողմից առավել ճանաչելի արտակարգ իրավիճակների կանչերի հեռախոսահամար է։ Այդ հեռախոսահամարի նախատեսումը դրական է գնահատվել նաև ՀՀ-ԵՄ վիզաների ազատականացման գործընթացում։ 102, 911, 101 հեռախոսահամարները կշարունակեն իհարկե գործել, բայց դրանցով ստացված զանգերը կվերահասցեագրվեն նոր հեռախոսահամարին և համապատասխան իրազեկման արշավներ իրականացնելուց հետո դրանք սահուն կերպով կհանվեն շրջանառությունից։ Օպերատիվ կառավարման գրասենյակի ձևավորումից անմիջապես հետո երկրորդ փուլով աշխատանքներ կտարվեն գրասենյակի կարողությունների զարգացման, ինստիտուցիոնալ կայացման եւ նաեւ շտապ բժշկական օգնության կանչերի սպասարկման գործառույթը եւս գրասենյակին փոխանցելու ուղղությամբ։ Միաժամանակ արձագանքի ապահովման ժամկետների կրճատման արդի ծրագրային եւ տեխնիկական լուծումներով կգործարկվեն ինքնաշխատ ազդարարման կատարելագործված մեխանիզմներ, բարելավի ահազանգերի տեղորոշման ճշգրտությունը, ահազանգերի սպասարկումը կիրականացվի ըստ դրանց հրատապության եւ կարեւորության, ինչպես նաեւ կնախատեսվեն նոր մասնագիտացված ահազանգը սպասարկող հաստիքներ։ Ըստ էության, վերջնարդյունքում մենք զանգի սպասարկումը ժամկետային տեսանկյունից կնվազեցնենք մինչեւ 10 վայրկյան, իսկ արձագանքի միջին տևողությունը 10 րոպե մինչև։ Նախագծերը համաձայնեցված են շահագրգիռ մարմինների հետ, կխնդրեմ հավանություն տալ եւ եթե հարցեր լինեն, սիրով կպատասխանեմ դրանց։ Շնորհակալ եմ։ Երեք հարց, պարոն Մկրտչյան։ Ասեցիք 102, 911 եւ 101 համարներն են այսօր գործողության մեջ եւ դրանք կփոխարինվեն 112 հեռախոսահամարով։ Իսկ ճիշտ չի ավելի կամ կարող է այդպես է նախատեսվում, որ քանի դեռ մենք 102, 911, 101-ը չենք հանել շրջանառությունից, գործողության մեջ դնենք նաև 112-ը, որը կլինի չորրորդ կիրառելի հեռախոսահամարը, նախ մարդիկ կսովորեն այդ չորրորդին, հետո այդ ժամանակահատվածում նաև այն գործող երեքը կվերահասցեագրվեն, հետո երբ որ այդ երեքը հանվեն շրջանառությունից, չորրորդը կշարունակի մնալ ուժի մեջ, եւ կխնդրեմ նաև երկու պարզաբանում դրա հետ միասին։ Ասեցիք, որ զանգը կսպասարկվի 10 վայրկյանում, իսկ արձագանքը կլինի մինչև 10 րոպեում։ Այսօր այդ ցուցանիշները ինչպիսին են, որ հասկանանք, թե այս փոփոխության արդյունքում ինչ արագություն է ավելանալու եւ զանգերի սպասարկման եւ արձագանքի հարցում։ Խնդրեմ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, հենց այդպես էլ պատրաստվում ենք անել, այսինքն 112-ը կգործարկվի, մնացած համարները զուգահեռաբեր կմնան ֆունկցիոնալ, ուղղակի այդ զանգերը ինքնաշխատ կտեղափոխվեն բնականաբար 112-ին։ Ի դեպ, այս պահին 101-ը գործող համար է, բայց նույն կարգավիճակով կլանված է 911-ի մեջ, ինքը բավականին հին համար է, եւ իրազեկման արշավներ կիրականացնենք քիչ-քիչ քաղաքացիներին տեղեկացնելով, որ այս համարները այլևս սկսելու են չգործել եւ ինչ որ մի պահից դրանք կդադարեցնենք։ Այսօրվա զանգի սպասարկումը, զանգի սպասարկում ասելով ես նկատի ունեմ, երբ որ զանգը վերցվում է, ինքը միջինում 18 վայրկյան է, բայց ստեղ մի փոքր նաև ավելի վատ իրավիճակ էլ ունենք, եթե վերցնում են, իսկ շատ դեպքերում դրանք մոտավորապես 25-30%-ն են կազմում, երբ որ զանգը ուղղակի չի հասցվում պատասխանվի եւ հետո հետադարձ զանգ է կատարվում, ստեղ արդեն բավականին տևական ժամանակ է փաստացի ստացվում։ Իսկ միջին այս պահին արձագանքի տևողությունը 23 րոպե։ Իհարկե, սա եթե նկատի ունենանք, որ անտառային ինչ որ տարածքում բավականին մեծ ժամանակահատված պահանջող ամենաբարձր ժամկետի հետ համադրված միջին ժամկետը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Մկրտչյան։ Այլ հարցեր, պարոն Թորոսյան։ Շնորհակալություն։ Ես մի առաջարկ ունեմ, հատկապես որ պարոն Մկրտչյանը անդրադարձավ մի այդպիսի դեպքի։ Իսկ չի լինի ընդհանրապես չմտածենք այդ համարները հանելու մասին, եթե դա մեծ ֆինանսական եւ տեխնիկական միջոցներ մեզնից չի պահանջելու, որտեղ այնուամենայնիվ նույնիսկ մեկ զանգը կարող է կարևոր լինել ինչ որ մի օր ապագայում, եւ երկրորդն էլ 911-ը այնուամենայնիվ Հյուսիսային Ամերիկան ու Ամերիկայի Միացյալ Նահանգներում այդ համարն է, մենք այնտեղից էլ ենք շատ զբոսաշրջիկներ ունենում, հայրենակիցներ ունենում, որոնք կարող է 112-ին այդքան էլ ծանոթ չեն, որ ավելի եվրոպական մոդելն է։ Եթե մեծ ծախսեր չի պահանջում ֆինանսական եւ տեխնիկական, ես առաջարկում եմ ընդմիշտ թողնել, առնվազն տեսանելի ապագայում այդ բոլոր համարներն էլ աշխատեն եւ հեռահասցեավորված մնան նոր համարի վրա։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Թորոսյան, ըստ էության մենք հստակ ժամկետ չենք նախանշել դրանք հանելու, եւ մեր պլանը այնպիսին է, որ դրանք հանել շրջանառությունից, երբ որ դրանց անհրաժեշտությունը կարծես թե կվերանա։ Եւ հա, բնականաբար գործելու են եւ մեր այս պահի դիտարկումները ծախսի հետ տենց կապված խնդիրներ չունենք։ Պարոն Թորոսյանի բերած օրինակում, պարոն Մկրտչյան, այդ անհրաժեշտությունը չգիտենք երբ կվերանա, որովհետև 3 տարի հետո որևէ մեկ այցելու Հայաստան օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներից, որը գիտի 911 ինչպես օգտագործել եւ չգիտի 112, կարող է այդ պահին առաջանա այդ անհրաժեշտությունը եւ դիտարկում են մասներ, որ մենք որևէ դեպք չունենանք, որ մենք համարը չիմանալու պատճառով դեպքը մեր սպասարկումից դուրս թողնենք։ Բայց այո, քանի որ անորոշ է, ենթադրում եմ, որ ինչ-որ մի ժամանակ մենք մտադրություն էլ չունենք այդ համարները օգտագործումից հանելու, հետո կարող ենք ըստ անհրաժեշտության վերադառնալ հարցի քննարկմանը։ Այլ հարցեր, Տիկին Ավանեսյան, խնդրեմ։ Շնորհակալ եմ, ուղղակի հստակեցման կարգով ուզում եմ նշել, որ մենք այսօր էլ գործընկերների հետ ունենք ծրագրային լուծումներ եւ այդ զանգերը փոխանցվում են մեկս մյուսին, մշակվում են եւ ըստ անհրաժեշտության նաեւ համատեղ է իրականացվում կանչերը։ Ուզում էի նշել, որ 103-ը որպես այդպիսին մնալու է եւ մեր առողջապահության նախարարության ենթակայության հանրապետական շտապ օգնության ծառայությունը իր օպերացիոն կառավարման կետը ունենալու է, որովհետեւ այն ներառելու է նաև վարակիչ հիվանդությունների եւ այլ մասերով նաև օպերացիոն կառավարման հնարավորություններ եւ ծրագրային առումով միանշանակ մենք միասնական հարթակի միջոցով կարողանալու ենք տեղեկատվությունը վայրկյանների օնլայն ռեժիմով իրար փոխանցել։ Շնորհակալություն, Տիկին Ավանեսյան։ Այլ հարցեր չկան։ Ովքեր են դեմ նախագծի հաստատմանը։ Դեմ չկա, նախագիծը հաստատում ենք։